հարկ ու պատիվ ձեզ ու ձեր նման տղաներին առաջին բանը, ինչ որ մենք կարող ենք ասել, շնորհակալ եմ այս վիճակում նույնիսկ հրավերն ընդունելու ու մեր տաղավար գալու համար։ 27-ին հենց սեպտեմբերի որոշել եք, բայց միայն 39-ին եք կարողացել իրագործել, ինչը չէր թողում։ Ուր դիմեմ, մերժում էին ինձի, որ 5-ը երեխա ունեմ, մերժում էին, գյուղապետարն է գնացի կամավարագրվա, գյուղապետը թույլ չտվեց գնայի, որտեղ 92 թվին հայրս պատերազմի մասնակիցը եղե, էլի վիրավորվել հայրս, չէր թույլատրում ես պատերազմի մասնակցել, քանի որ եղբայրս պատերազմի դաշտում էր, զինծառայող էր ինքը։ Ժամկետային զինծառայող։ Ժամկետային։ Ահա։ Որ իմացա պատերազմը Արցախում, ուզում էի եղնեի Արցախում պատերազմում, որ եղնեի եղբորս կողքին։ Ոնց հասկացա, բոլորը շրջապատում դեմ էին, բայց դուք որևէ մեկի կարծիքը հաշվի չեք առել։ Կինը, մայրը, բոլորը։ Բոլորը դեմ էին։ Ոնց է հաջողվել բա ամսի 30-ին, սեպտեմբերի 30-ին այնուամենայնիվ դեմ գնալ ու իրագործել։ Ես իմ գործերով էի, ընկերը զանգեց, բա ինչ եղավ ես գործերը, պետք է դաս Ղարաբաղ թե չէ, ասես ի՞նչ եմ անում, սիուր գնացել եմ, մերժել են ինձի, ասես բա հիմի միասնիկյան գյուղում հավակա է տմել, հիմա անգամից եկա իմ գործերից եկա տուն, շորերս վեկալի, հելա որ հետայի, կինես մեկ է մայրը չթողես որ հետայի, հելա վազա փախա, հելա շոշը, մեքենա կայնացրի, գնացի այդ ուրդը, որ հավաքվում էին, այդ է գրանցվա, ուրախ զվարդ մեր մար գնացինք Արցախ։ Ամսի 26-ն էր, տղաս պոստերն էր, Գարիկս, փոքրը զինվորը, իր հետ խոսալուց Սմենը պետք է փոխեր, միջև ժամը 10-ի իր հետ խոսացել են, հետո առավոտը այս պատերազմը ելավ, զանգում եմ Գարիկին, անհասանելի է, արդեն իմացանք ինչ ա եղել, ինչ պատերազմ ա, արդեն շատ ծանր տարանք, լուր չունեինք, զանգ չկար, Էդգարս ասեց, մամա, այդամ գրվեմ, այդամ Գարիկի մոտը, ասեցի չէ, ասի Գարիկը արդեն պատերազմի մեջ ա, գոնե դու մի գնա, Աստված չանի, մի բան եղնի, գոնե մեկնում մեկի թող եղնի, խապեց ինձի, ասեց ես ինչ տեղն եմ էթըմ, հելա իր հետևից շոշը, հենց շոշը կայնացրի, ասեց մայթվեմ Ղարաբաղ, ես արդեն իմ տեղը չգտա, լացա, չոքեցի ոտներին, ասի Էդգար, գոնե դու մի գնա, բայց հետևը չնայեց, վազնելով գնաց, իմ գորալուն, իմ լացելուն էլ չնայեց, գնաց, ասեց էդ համասնեմ իմ մաղբուրը։ Նույնիսկ ես տեսակ է եղել, հա, էնպես չի, որ դեմ են եղել, ամեն ինչ արել են, որ դուք պատերազմ չգնաք, բայց դուք ընդիմացել եք։ Կիսուրի սցենից եմ ես հել է, գորոցից ինքը հել է, դուրսը գորում էր Էդգարի հետևից, ասում էր Էդգար ջան, մի գնա, գոնե դու մի գնա, ես ճչոց ձենը այդենց ձայնից դուրս եկա, տեսնեմ, որ Կիսուրս է լացում, Էդգարը դեպի մեր տունն էր գալիս, եկավ փաթաթվա վերեխեքին, պաչեց, բա ասի Էդգար ջան, դուր ես գնում, բա գնում եմ Ղարաբաղ, բա մենք, ասեցի Էդգար ջան, բա մենք, էդ էլ չնայեց, որ 5 երեխա թողում ու գնում ա։ Քանի տարեկան են ձեր երեխաները։ Մեծը 12 տարեկան ա։ Փոքրը։ Ամենափոքրը 6 ամսը կան, մի տարի 6 ամսը կան, կներեք։ Ես չեմ կարող էստեղ չշեշտել, որ դուք մեր եղբայր, բարեկամ, հարազատ եզդիական համայնքն եք ներկայացնում, և սա ևս մեկ վկայություն է դրա, որ մենք տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, հենց այդ եղբայրություններ, որ կարողացել ենք պահել։ Հայաստանը բոլորիս հայրենիքն է, և այն վառ, այն ուղղակի չեմ կարող նկարագրել բառերով, իսկապես շատ դժվար է ասել, այն օրինակը, որ դուք հիմա եք ծառայում, դա շատ շատերին պետք է հենց այսօր հայրենաճանաչության դաս լինի։ Որտեղ էիք մարտերը վարում։ Մեկն է Արցախ 11-ի ջոկատում, մեկնեցինք Արցախ,
դեգենդեր հայտի եղնիկներում։ Ես 2008 թվին ծառայել եմ Մադաղեսում, 8-ից 10-ը, եղել եմ ավագ-հետախույզ տիպուկահար, ցանկություն եմ ունեցել տմի իմ զորամասում կրվեմ, մարտերը թեժ էին եղնիկներում, մեզի տարան եղնիկներ, տաղարան եղնիկներ, ես ռազվետկի վրայի, մեզի ես Հիվան տեղաշորով պարկած էի, քրդինքի մեջ էի, մեր ռազվետկի տղեկը էլան դիրքեր, ընձի չհանեցին, որտև շատ դժվար էր ծառերը բարձրանալ, ես էլ տակության մեջ էի, մնացի, հետո կնեց ստացվա, որ կապ եղավ մեր զորամասում, ինչ-որ մեկտեղ օգնության պետք է հասնենք, ես էլ չնայացի, որ հիվանդ եմ, ինչ եմ, քրդինքի մեջ այդպես հակտվել եմ, զինվել եմ ու մարտի։ Որ օրներ կհիշեք արդեն պատերազմի։ Չեմ հիշում որ օրներ, որ գնացել եմ բանը պատերազմի ընկեղը։ Ամսի 12-ն էր, 12-ին, այդ օրը մենք գիշերսահ գիշեր զգոնությունը բարձրացրել ենք։ Հենց այդտեղ մենամարտ տեղ ունեցավ, այդ օրը ժամի 7-ից մինչև 12-ը կարկուտի պես անխնա բամբիտին անը մեր վրա։ Ու քրդ բան կրակոստերը վերջացավ, կրակոստերը վերջացավ, այդպես արեգակ դիրքում էինք մենք, այդի ադրբեջանի դիրքերից են արեգակը, տղեկով ուր խնում էինք, բան էինք ենը, ես այդ օրը սաղ գիշեր չէի քնե, սմենափոխվում էինք քնել չքնելը, ես չէի քնեմ, հրամանատար ասաց բանը, Էդգար ասաց դու սաղ գիշեր չես քնել, արի դու պարգի քնի իմ տեղերը, Եկա որ պարգեի քնեի, տեսա տղեկ ուրախանում են, հետաքրքիր բաներ են խոսում, հելա նստաս լավ, կարի մի հատ ծխեմ, նոր քնեմ, էլի, հելա ասենց սխալը յաճինգ այա, ասենց ոտս մի քիչ դուրս, յաճինգի դեմը նստած եմ, ծխում եմ տղեկ ուրախանում ենք, խոսում ենք, մենակը դե են եմ իշը, որ թոս դուման, ընկերները սաղ պարկաց են գետինը, ես հիմա ցա հարցակվել են մեր վրա։ Ինչ էր տեղի ունեցել։ Պայթում։ Ականի հետևակներն էր, ընկերներիս կորցրեցի։ Այդ կարճ ճանապարհ կար, ես դեմից հիմա ցա հարցակվել են վրա, ես այդ կարճ ճամփով հելա եկա ջրի չանի մոտը։ Ասացի գոնե մտիս մարդ վարեմ, իմ ձեռի ասենք բոլոր պատրոնները վերջացնեմ, գոնե մարդ վարեմ, ինչքան են խոսքի սպանեմ, էլի մի բան օգուտ կտամ, հետո տեսա որ բլինդաժից գալածողներ ինձ կտեն այն խփեին, տեղս փոխեցի դեպի յաճինգի կոմ, յաճինգի կոմն է մեզ ծառ են, կդրեք կանտովկին են դրե։ Նկատեցիք այդ ընթացքում քանի հոգի էին ողջ մնացել, ով էր վիրավորել ընկերները։ Չէ, այդ պահին ոչ չեմ լսած, մենակ տենեմ էի, բայց ասենք խավար էի տենեմ, որտեվ մի անգամից աչքերս փակվավ, Եկա պարկադե դիրքավորվա, որ այդ կարճ ճանապարհով գան, որ մարդ վարեմ, մե 5-10 րոպե լրվա տեսա ձեն չկար, օգնություն եմ կանչե, կողքի պոստից օգնության են եկե, ինձ կո հրամանատարիս սախանեցին դից, բայց հրամանատարս մինչև Մարտակերտ շնչեց, Մարտակերտում կորցրել եմ հրամանատարիս, Դուք նույն շտապօգնության մեքենայի մեջ եք եղել հրամանատարի հետ դեմ։ Հրամանատարս վատ վիճակում էր, ես ոտեցս չէի մեռնի, բայց հրամանատարս արդեն գնում էր ձեռնեցս, պարգցրել եմ չոկերիս, հաստ վադալասկա կար հակը, քաշը պոկ ճղել եմ, դեմքը մաքրել եմ, հետո հրամանատարս որ հելում նստում էր, պարգելուց ասին ոտը քաշում էր հետը, Ես իմ ոտը կծեմ էի իրան հանգիստ պարկստնի, որ իրան չցավասնեի։ Դենց միջև Մարտակերտ ձևի ապրումներ եմ ունեցե, հույսի տալը հրամանատարիս, սաղ նորմալա, սաղ էսա, ամեն ինչ լավ կեղնի, պատտվմի, պաչմի, ձերնենի սիրեմ, դեմ կարունոտեր արունոտեր սաղ մակրել եմ, կործրեցի հրամանատարիս Մարտակերտից, էլ ես արդեն լրիվ բանս կործրեցի,
Փաշկես բացում եմ Ստեփանակերտում եմ արդեն վիրահատությունը հետեմ։ Վիրահատությունը արեցին տեղափոխեցին հանրապետական այդ օրը։ Հանրապետականում ուժ օգնություն արեցին 3 օր հետո իմացա հրամանատարս մահացել է 2 կոմայի մեջ ընկա։ Ամիջով իմ խոնարհվում եմ որ իրանց շնորհիվ ես ողջ առողջ իմ 5 երեխեքի մեջ եմ։ Մենք ենք խոնարհվում ձեր բոլորի առաջ, Էդգար, իդեմս ձեզ, որ ողջ է մնացել ու հնարավորություն ունի մեզ պատմելու այդ հերոս տղաների, պատերազմի դաշտում տեղի ունեցած մանրամասների եւ այն ինֆորմացիայի մասին, որի կարոտենք մենք եղել եւ այս լռությունը, որ որևէ մեկը ձեզ չի ընդհատում, մենք ծարավի նման պարզապես փորձում ենք հագենալ այն ինֆորմացիոն սովով, որը ունեցել ենք։ Դուք ինչպես տեսաք ամուսնուն առաջին անգամ, ինչ վիճակում էր։ Տեսեք, առաջինը բոլորը պատմում են, դուք հուզվում եք, ավելի եք լացում, ես հիմա պատկերացնում եմ այդ օրերին ինչ է ձեզ համար տեղի ունեցել։ Ես իմ տալիս հետ եմ գնացել հիվանդանոց, դե մինչև այդ արդեն իմացել էի, որ ինքը։ Որերորդ օրն էր, որ տեսաք վիրավորումից հետո։ 4-րդ օրն էր։ Ահա։ 4-րդ օրն էր։ Տալիս է գասես Գուլջանարը իրար հետ գնանք Էդգարին տեսնելու։ Իրար հետ հելան գնացինք։ Հիվանդանոցի դուռը, պալատի դուռը բացեցի, որ տեսա այդույն Էդգարին այդ վիճակում։ Ահա որ էր, ոչ մեկին չէր ճանաչում ինքը։ Իսկ հարազատները, որոնք եղել էին մայրը, նույն այդ քույրում հետ գնացել էիք Էդգարի, ձեզ չէին պատմում այդ մանրամասները։ Ոչ, չէին պատմում, որովհետև իրանք էին շատ այդ հավոր վիճակում էին, չէին կարում հիշեին, չէին կարում այդ ամեն ինչը պատմեին, իրանց մոտնել էր շատ վատ ստրեսային վիճակ էր։ Բայց ես որ գնացի ամիջապես իմ աչքով տեսա Էդգարին, ինքը ոչ մեկին չէր ճանաչում, անթատ գոռում էր, լացում էր իմ ընկերների, անթատ իր ընկերների անուն էր տալիս, որը որ մահացել էին, ու իր քրոջին ասում էր տալիս, ասում էր, խնդրում եմ, գնացեք, ծաղիկ առեք, տարեք իմ ընկերների գերեզմաններին, անթատ էդ էր շեշտում, ու անթատ արցունքներ աչքից գալիս էր։ Ահա որ վիճակ էր, բայց ոչ մեկից դեռ չէր ճանաչում ինքը։ Ես գոռում եմ գալ իմ ընկերների գերեզմանոցս, այս իմ ընկերների գերեզմանոցն է։ Էսի հրամանատարս է, իմ պոստավոնն է, Հայկոն է, Օստավոս է։ Ալի խոնարհվում եմ սաղի առաջ, իմ ձնակից ընկերներն են եղել, իմ հրամանատարն է եղել, ծնողս է եղել պատերազմի դաշտում, իմ ձեռքերի մեջ է մահացել, միասին ենք եղել խրամատի մեջ, տրաքելու պային, ընկերները զոհվեցին, իրանց շնորհիվ ես սաղ մնացի, գալիս եմ սիրտս հանգստացնում եմ, խոնարհվում եմ իրանց առաջ, շեթում եմ տուն, իրանց հետ շատ հուշեր կա կապված, շատ եմ իրանց է հիշում, մեր ամեն մի հելնելը ասենք, հաց ուտելը, բաննելը, ամեն ինչը հիշում եմ իրանց հետ, ոնց հեղա, ինչ հեղա, պահ գալում աչքերս առաջ, շատ եմ նեղվում։ Այդ վերջին օրը մենք շատ ուրախ էինք, շատ էինք ուրխնում, պարում էինք, դաժե ուրխնում էինք, հաղթանակով պետք է հետ գանք, բայց մեր տղեկը սենց եղավ։ Էդգար, մեղքի զգացում ունեք, անընդհատ դրա մասին եք խոսում, հա՞։ Ինչ որ բան ձեզ նեղում է ներսից։ Ոսկե տվել, որ հաղթանակած պետք է դուրս գաք այդ դիրքից։ Բայց դուք չեք հաղթել ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, դուք հաղթել եք։ Մենք բոլորս կարծում ենք, որ դուք հաղթել եք։ Ես անձնական կարծիք ունեմ, մենք պատերազմում չենք հաղթել։ Մեր դեմ տերորիստական ակտ է եղել։ Դա պատերազմ չի եղել։ Հասկանում եք, պետք է իրոք լավ ձևակերպվի այս խնդիրը, որովհետև սա հանցագործ պատերազմ է եղել։ Սա արգելված միջոցների կիրառման պատերազմ է եղել։ Սա պատերազմ չի եղել, ես այսօր խնդրում եմ մեր քաղաքական գործիչներին, իրավաբաններին, իրավագետներին լուրջ քննարկել այս հարցը, սա տերորիստական պատերազմ է։ Դաժե ես տեսել եմ, որ Ադրբեջանի կոմից անձնագիր եմ կարդացել,
գրած է եղել Ադրբեջանի քաղաքացիություն, 10 օրվա պասպորտ հանացել, բայց ինքը ասենք սևամորտ ազգա եղել։ 10 օրվա պասպորտ հանացել, որ կրվում է մերդեմ։ Անձնագիրն եք տեսել, թե նաև անձնագիրն ենք տեսել։ Ահա, որ ինքը սևամորտ ազգա եղել, ադրբեջանցի չի եղել, ոնց որ մենք ենք հայերով, ասենք նման ինքը արտաքին տվյալներ նկատի ունեք, հա։ Ինքը ադրբեջանցի չի եղել, ինքը սևամորտ ազգա եղել։ Մայրիկս ասաց, որ պապատ գնացել է պատերազմ կռիվ, իսկ ես նեղվեցի, լացեցի։ Երբ որ պապաս կռիվ էր, մենք ամեն րոպե սպասում էինք զանգին, թե երբ կզանգի, երբ կզանգահարի, որ մենք տեղեկություն իմանանք, թե լավ է, ինչպես է, զանգեցին, մամայիկս ասացին, որ պապատ վիրավորվել է, այդտեղ շատ լացա, նեղվեցի, ասեցի, բայց չի հավատում, ասում եմ, այդպես բան չի եղել, պապաս չի կարա վիրավորված եղնի, հետո նոր էլի մամաս զանգեց, ասեց, որ մայրամիկ, դուք տատիկի տա վեկալ, տատիկը տասա, որ գաք տուն, տատիկս տենց, մենք եկանք տուն, որ չէր զանգում, նեղվում էինք, ասում ենք, երբ կզանգի, անհանգստանում էինք, տատիկս ամեն րոպե հեռախոսի կողքը սպասում էր զանգին, հարցուփորձ էր անում, որ ես նոր պապայիս տեսա վիրավորված, և վազեցի, գրկեցի, նեղվում էի, ուշադիր ոտքին էի նայում, չի հավատում, որ այդպեսի վիրավորում կարող էր ստանար հայրիկս։ Դե ոտս կոտրված կա ասկուլկայից, այսքան հատվածը սկված նախապեն կոմս չարթելա, ստվերի կոմներ ասկուլկի տեղ, հիմի փակվել է, սի կարայլուց հետո բուժվել է, այս երկու շշերը դրել են, որ ոտս բան է, լի, կբնի իրար, իրեք օրը մեկ բերևասկա եմ անամ ոտս, ահա որ ցավոտ եղել, պատկերացա, որ ոտս սենց տնմի, սենց խաղում էր, այսենց խաղում էր, միջև իրա հատույցունես, սենց օբշի լրիվ տրակացա, ճարտացա, սեն մեծ բաժակները որ կա, դաժայի ստանից մի քիչ մեծ ոտը, սենց մցնե մենք ումիս կելներ, այս ոտս շատ է բարակ է, այս ոտից որ ձեռն տալը նաստե ձիք է, իսկ որ բինդերս քանդում եմ, էսի թոլ բան եմ ենեմ, սենց լրիվ ճլորած է, էլի բարակ է, ճլորած է դառը, շատ երկար որ քայլում եմ, նանգուսկ եմ, որ ընկնում եմ այս ոտից, ահավոր ցավում է այս ոտս, դժվար է ինձ քայլելը, ահավոր դժվար եմ ելում քայլում, երկար ժամանակ որ կայնած եմ ենեմ, այս ծանրությունը, երկատների ծանրությունը մանգամա ոտքերիս, ուրում այն կը շատ է ցավում, դմբրում է, այս կոմից ցած չեմ զգամ ոտքս վաբշեմ, հիմի որ խփում եմ գետին, ցավ չեմ զգամ, դաժե սխմում եմ, չեմ զգամ ոտքս։ Իդեմս ձեզ Էդգար, փառքու պատիվ եւս մեկ անգամ բոլոր այն տղաներին, ովքեր զոհվել են, ովքեր պահել են հայրենիքը, հանուն մեզ բոլորին։